Իսլամական Հանրապետությունում։ Ինչպես է գնահատում հայ-ռուսական հարաբերությունները, իսկապես այդ ազդեցությունը կա Հայաստանի և շարունակում է մնալ Վլադիմիր Պուտինի ընկերը և բարեկամը, շարունակում է մնալ փակված, դա ընդհանրապես ազդեցություն ունենում է այս հարաբերությունների վրա, թե ռուսներն էլ խորամանկաբար դա բանեցնելով գուցե ինչ-որ բաներ են փորձում փոկել այսօրվա իշխանությունից։ Հարգելի Անժելա, եթե ինքը խոսում է բարեկամության մասին և ասում է, որ Վլադիմիր Պուտինը իր բարեկամն է, բայց եթե իր բարեկամն է, դու Վլադիմիր Պուտինին ամենագրեհիկ արտահայտություններ ասողին, Ռուսաստանի պետական դրոշը այրողին, ինչպես ես պահում մինչև օրս, այս ժամը անվտանգության խորհրդի քարտուղար։ Նրանք այդ կան միամիտ չեն, ինչ վերաբերում է ռուս հայկական։ Բայց միամիտ ողջունում են, ասում են այո հարաբերությունները։ Նրանք ողջունելով ցույց են տալիս երկրի Ռուսաստանի Դաշնության և անձամբ Վլադիմիր Պուտինի խորը հարգանքը առհայ ժողովուրդ, այ Հայաստան, մեկնաբանության դվալ է, մեկնաբանելու խնդիր է, ոչ, և քանիցս ասել են, և ոչ միայն ասել են, և գործնականում էլ, նույն Իսկանդերները Հայաստան առաջի պետությունն էր, որին իրենք մատակարարեցին, ուրեմն մատակարարման պայն գերհզոր ու ամենաժամանակակի ձենքը, Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերում, եթե ընդամենը մեկական Ռուսաստանի պետական դրոշ լինի, հարյուրատ Ադրբեջան չէ Թուրքիան էլ վպրիդաչու, ոչ մի բան չեն կարողանա անել։ Ընդամենը կարող են մի քանի ժամ ուշանալ։ Բացարձակապես այդ բանը չի լինի երբեք, ուրիշ բան, որ դա շահարկվում է հիմա, այսօրվա դրությամբ ամբողջ արաբական արևելքը զինվում է Իսրայել ներերություն Միացյալ Նահանգների զենքով 70-ից 78% ամերիկյան զենք է։ Իսրայելը Միացյալ Նահանգների ամենասեր դաշնակիցն է մերձավոր արևելքում եւ ընդհանրապես աշխարհում։ Մի օր դուք լսել եք, որ Բենյամին Նետանյահուն հանկարծ մուննացունատ գար ասեր Ջորջ անոնցա Դոնալդ Իվանովիչ Տրամփ, ինչի՞ էս դու արաբական արևելքին զենք վաճառում։ Ռուբեն Հայրապետյանը վերջերս խոսեց, ինչպես կգնահատեք, հա, իր ընդհանրապես հրապարակ գալը։ Ես հարգանքով եմ վերաբերվում Ռուբեն Հայրապետյանին, ինչպես նաև մեծ հարգանք եմ տածում Խաչատուր Սուքյասյանի ծնողների հանդեպ, Ալբերտ Սուքյասյանի, Ալբերտ Ազիզովիչին, ոնց ասում են, և Տիկին Անժիկի։ Եվ ես այս իրավիճակը, ուրեմն, բնութագրելիս, բնականաբար բարոյական պատասխանատվություն եմ կրում մեր Ալբերտի և Տիկին Անժիկի հիշատակի առաջ, և իմ Ռուբեն Հայրապետյանի փոխադարձ հարգանքի հարգալից վերաբերմունքի վրա։ Այս ամենը շատ ջուր կտանի այս խմորը և վերջին հաշվով կհանգեցնի նրան, որ երկու բավականաչափ ինքնաբավ ձեռներեսներ, բիզնեսմեններ կբախվեն, կներքաշվեն երկու կողմից էլ տարբեր ուժեր, իսկ երրորդ սրիկաները վարագույրի հետևում կնային և կուրախանան ու կծիծաղեն, որ երկու երևանցի իրար կոտորում են։ Ես կարծում եմ անհապաղ պետք է, անպայմանորեն կլինի 3 հոգով, կլինի 4 հոգով, կլինի 5 հոգով, պետք է ավակվեն և այդ հարցին ոչ հրապարակային լուծում տան։ Ասում էին, այդ նախկինում էր այդ մեթոդները, հիմա գոյությունի օրենք, օրենքով պիտի էտ, հա, Նիկոլ Փաշինյանի ժամանակաշրջանում, ամեն ինչ, բոլոր հարցերը լուծում են օրենքով։ Որ օրենքի մասին է խոսքը, այն օրենքի մասին, որ երկրի դեֆակտո ղեկավարը ասում է շրջափակեք դատարանները, շրջափակեք սահմանադրական դատարանը, այդ օրենքի մասին է։ Ինչ ունենք, պարոն Գեղանյան, մենք առաջնորդում ենք առայժմ այդ օրենքը։ Ես իմանալով, որ դա է, ասպետ թող ընտանիքները նստեն խոսեն, կամ ինչ-որ մեկը, չէ, իրանք երկուսն էլ կայացած տղամարդիկ են, կնստենք խոսեն, լավ է, լուծումներ կգտնեն։ Վտանգավոր բան ասեցի դուք։ Վտանգավոր բան ասեցի, որ սթափվեն, որտեղ ես ցավ եմ ապրելու երկուսի համար,
որտեղ մտնելու եմ իրանց արանքը, որին ոնց կարողանամ համոզեմ, ասեմ, որ գիտեք ինչ կա, ուրիշի խաղը մի խաղացեք, սա ուրիշի խաղ է, ուրիշի խաղ է, թե սեփականության հարց է, սեփականության, մարդը ասում է իմ սեփականությունը խլել են, պիտի վերադարձեն, այլ ասում է փող եմ տվել, մի րոպե, ավելին, նա ասում է, այն ինչ գումար ես տվել եմ, պետությունից գնել եմ, խնդրեմ, դուր դու հետ դես։ Բայց պետության է, իրանց այդ բանի մեջ մենք չխորանանք։ Չէ, օրենքի մասին եմ ուզում խոսել, նայել ասում է ապօրինաբարին ձեռքից խլել են ժամանակ։ Օրենքը չի գործում։ Ճիշտ է ասում, որ ասում է ապօրինաբարին ձեռքից խլել են։ Օրենքը չի գործում։ Նախկինի մասին եմ խոսում, պարոն Գերամյան։ Ես ասեմ, ոչ Ռուբեն Հայրապետյանի, ոչ Չէ, Խաչատուր Սուկյանյանի մասն եմ ասում, ասում է ինձանից խլել են ժամանակին։ Եվ ես իմ եղածի համար չեմ ուզում Հայրապետյանի, ոչ Խաչատրան Սուկյասյանի, Խաչատուր Սուկյասյանի դատապաշտպանը չեմ։ Ես ընդհանրապես կարող եմ ձեզ նաև մի բան էլ ասել, որ ես խոսակցությունը ավարտենք։ Սրանից որոշակի տարիներ առաջ մեր Ալբերտ Սուկյասյան երջանկայշատա կարողն մահացել էր։ Հոգեհանգստին ես գնացել էի, բնականաբար գնացել էի։ Գնացել էր նաև իր բանով Ռուբեն Հայրապետյանը։ Մեզ դիմավորեց այդ Գերդաստանի քավորը, Վարդգես Վարդանյան։ Երևանցիները գիտեն, Կոնդի Վարդգես, այս ցենց մեծ անձնավորություն էր։ Համբյուրեցին Բանտեսդեն, ասի Վարդգես ջան, ես դու բանես, ասում ի՞նչ ես ասում։ Աբոնու Ռուբոյի պապան, մոտիկ մենք սաղս հարազատ ընկերներ ենք, մոտիկ ենք։ Հետո, հետո, հետո ուզում ասել մարդասնա խլել են ինձնից։ Հետո են, որ սրբություններ կան, պետքա, պետքա։ Ինձ սեփականություն է, սրբություն, սեփա, ինձ սեփականությունն է, իմ սեփականությունը խլել են։ Ինձ ռազմորկա եկան, չէ՞ իրանց հարաբերությունները։ Օրենքի մասին եմ ասում, այն հարցը չի, երբ Հայաստանը կործանման եզին, երկու լավ մարդու կռիվ է բանանում, օրենք գոյություն չունի։ Օրենք գոյություն ունենար, երկրի վարչապետը չէր ասի շրջապատի։ Իրանք ասում են նախկինում էլ օրենք գոյություննալ իզի չի խլի։ Ինչ ասում։ Ես ասեցի ինձ տեսակետը։ Դուք համաձայն եք դրա հետ, որ նախկինում է, որ օրենք գոյություն ունենար, եկես մի իզի չի խլի այդ ամենը։ Ուրեմն նորից եմ ասում, խլել չխլելու մասին խոսելը հիմա հետին թվով պետք չի։ Ժամանակին դիմեին, մի րոպե դիմեին դատարան։ Եթե չբավարարեր դիմեին վերաքննիչ դատարան, չբավարարեր դիմեին Վճռաբեկ դատարան, չդիմեին, չբավարարեր դիմեին Եվրոպեսկի Սուպապրավամ Չիլարեկը։ Տեսեք, պարոն Գեղամյան, հիմա ասում եք թող գնան, նստեն, չգիտեմ, երրորդ մարդ, չորրորդ մարդ կամ իրենք հասուն մարդիկ են, հասկանան, թե ինչ է տեղի ունենում, որովհետև դուք վտանգ եք տեսնում, ասում եք, այստեղ բախումներ կլինի։ Այո, ես վտանգ եմ տեսնում, ասեմ ինչ առումով։ Բոլոր տեսակի այս նմանատիպ հարաբերությունները լավ բանի չեն հանգեցնի, երբեք չեն հանգեցնի։ Երկրի ներսում, այն էլ այս իրավիճակում, երբ Արցախի մի հերոսին դատում են, երբ Արցախի մյուս հերոսին կալանքի տակ են պահում, երբ Արցախի մյուս հերոսին, իդեմս Վիտալի Բալասանյանի, ուրեմն քաղաքական դեմարշներով են փորձում հետը խոսեն, այս պարագայում, եթե նաև այս մարդկանց միջև, այս երևանցիների նորմալ մարդկանց դուխով տրեքի, չէ, չէ, շատ մեծ կապ ունի, նրանց ամեն մեկի հետևում հարյուրավոր մարդիկ են կամած, եթե դա, եթե այդ բախումն էլ լինի երկիրը, քաոսի կվերածվի, իսկ այդ քաոսը ադրբեջանցիների, թուրքերի սրտին թիզով յուղ կնստացնի։ Հիմա ասում եք, որ թող նստեն, բա դա շատ բնորոշ է նախկին իշխանություններին։ Սուրիկ Խաչատրյան, այն մյուս ինչ որ հարցեր են լինում, այնտեղ Սերժ Սարգսյանը նստում է, այդ հարցերը կարգավորում է կամ չգիտեմ ով, այն մյուսը Սամվել Ալեքսանյան, սա գիտենք, այն մեկի որդին մյուսի որդուն, հա, հարվածում է, ոչ թե դա պիտի տանեին ոստիկանություն դատարան, դե կնստի հայրերին դատարան, կկանչի այս հարցերը կլուծի։ Արդյոք այսպես հարց լուծելու ճանապարհը, օրենքներ ու բարք ու վարքերը չէին, որ այսպեսի մերժողականություն բերեց հասարակության կողմից եւ իրենց ասեցին ստեսություն։ Հիմա դուք, որ առաջարկում եք այս այս ճանապարհը, մենք արդյոք կոնկրետ դեպքի համար, կոնկրետ անձերի համար, որոնց նկատմամբ ես հարգանք եմ տածում։ Ուրիշ դեպքերում, եթե այսպեսի բան լինի, դրան դատարան։ Ուրեմն, այս դեպքերը այս դեպքերը հրահրել է անձամբ Նիկոլ Փաշինյանը, այն պարզ պատճառով, եթե նա բարեկամություն է անում Խաչատուր Սուկյասյանի հետ, իսկ նա տարիներ շարունակ գոն է
թշնամություն չի արի, բարեկամություն է արի։ Եվ եթե նա անկեղծ է իր այն պնդումների մեջ, որը վերջ արդեն օրենքն է գերիշխելու, հնարավոր չի նա չունենար այն ինֆորմացիան, որ իբր այդ գործարանը ժամանակին անօրեն օտարվել է Խաչատուր Սուքյասյանից։ Նա պետք է ինքը սկսեր դատական գործ, ավելին ցանկացած կողքից միջամտություն, այդ թվում նախկին սեփականատիրոջ տեղում կանխեր, որովհետև դա կդիտարկվեր որպես ազդեցություն դատարանի վրա, քանի որ դա չի արել, նա հրահարել է։ Հիմա ոչ Ռուբենը, ոչ էլ Խաչիկը պետքա շատ ներերություն այդ ծուղակի մեջ չընգնեն, դա ոչ իրանց անցած ճանապարհին է սազում, ոչ երևանցի լինելուն է սազում, ոչ էլ սազում է նրան, որ յուրաքանչյուր հետևը իրենց հավատացող, իրենց վստահող հարյուրավոր մարդիկ կան։ Այսինքն, պարոն Գեղամյան, կարող ենք այսպես ասել, որ եթե Սուքեսյաններ ընտանիքը սպասում է, որ դա օրենքով կլուծվի, սին հույսեր են, այսօրվա իշխանության օրոք դա չի լուծվի։ Ես ասում եմ հետևյալը, որ սա հրահրել է Նիկոլ Փաշինյանը, իսկ կլուծվի չի լուծվի, ձեզ հետ միասին մենք ականատեսը դառնանք, կանխագուշակություններով չզբաղվենք։ Առավել ևս, ես համոզված եմ, երկուսն էլ ինքնաբավ տղաներ են, մարդիկ։ Եվ վերջին հարցը, դուք մասամբ խոսեցիք նրա մասին, չնայած որ ցավոք ժամանակ չունենք, ես կուզեի ավելի ամբողջական, հա, այս թեմային անդրադառնալ, երբ որ կառավարությունը դեկտեմբերի 12-ին կառավարության նիստին, ինչպես դուք, հա, մատնանշեցիք, վարչապետը համակարգային այս լուրջ խնդիրների մասին խոսեց, հիմա դուք որպես մասնագետ վերլուծեցիք ինչ-ինչ, բայց տեսակետ կար, որ անգամ վերլուծաբաններն ասում էին, կտեսնեք, որ հոկտեմբեր-նոյեմբեր ամսին վարչապետը, երբ որ տեսնի ձախողում է, ինքը այլևս կասի, ես շատ ուզում էի, ես ամեն ինչ արեցի, բայց այսպես, իմ կառավարության անդամները պիտանի չեն, կամ համակարգը սխալ է գործում, եւ սրանով իսկ ժողովրդին, այսպես ասած, նորից կասի, սպասեք, եւս չգիտեմ 4 ամիս, 5 ամիս, եւ ես կկարողանամ կարգի հրավիրել եւ մեխանիզմը սկսի աշխատել, արդյոք սա չէ։ Ուրեմն ամբողջ հարցը նա է, Նիկոլ Փաշինյանը շատ լավ հասկանում է, որ ձախողել է, ինքը հիմա պետք է սիրուն հեռանա հակառակ պայմաններում, ինքը արկա դրված կլինի, ամիսներ անց մի նոր չալո գտնի, էլի պայուսակը քցի շալակը, արդեն լրիվ ուրիշ առաքելությամբ գնա գյուղից գյուղ։ Այդ մարդն ասել է, ինքը Քրիստոսի նման ճակատագիր ունի, չէ՞ որ ասել է, ինքն ասել է, որ Հռոմի Պապի նման ճակատագիր է իրեն սպասում, ուրեմն ինքը պետք է քավության մի վիթխարի զրկանքներով լի ճանապարհ անցնի, որ մարդիկ ասեն, ճիշտ էր ասում, էլ այս մարդը տառապանքի պատրաստ մարդ էր, այս մարդը հանուն գաղափարի, տեսեք ինչ զրկանքների գնաց, հոժարակամ զրկվեց կառավարական դաչայից, հոժարակամ զրկվեց 45 միլիոնանոց ինքնատիրից, չի զրկվեց, դե չէ, լիքը գնա, բարոնց, բոլոր 300 հազարանոց դոլարային արտահայտությամբ ռեմոնտ արված, ուրեմն ապարանքներից, եւ այլն, եւ այլն, եւ այլ, այդ մարդը ազիվ սովորել է, հիմա նա ամեն օրը իր համար գտածա, որովհետև ոնց ասեմ, լավ, առակներով չխոսեմ, բիզնանավայի հոգեբանությամբ երկիր չեն ղեկավարում, մարդ պետքա չտես չլինի, չտեսությունը դա պայմանավորված չի ստամոքսի պարունակությամբ եւ քաշային կատեգորիայով, գիտելիքներով է պայմանավորված, փոքրինչ գիտելիքներ ունեցող մարդը այս իրավիճակում իմանալով իր անբավարար կրթական ցենզը երբեք չէր համաձայնվի դառնար, ուրեմն երկրի վարչապետ այս ծայր աստիճան վտանգավոր փուլում, որովհետև երկրի վարչապետ լինելու համար գոնե մի բան պետք է մաս, կարևորը ժողովրդական է, պարոն Գեղամյան ասում է, ժողովրդական է, ժողովրդական է, ժողովրդի ծտվա բանաներ դառնար երկրի նախագահ, թող դառնար ազգային ժողովի նախագահ, այնտեղ խոսալով յոլակը տաներ, իսկ այդտեղ հա կխափեր էլի բան կաներ, ուրիշ բան, որ պաշտոններին նա չէր կարողանա մասկի շոուներ անել։ Այսինքն դուք առաջարկում եք քավության ճանապարհով անցնել, հա, առաջարկում եք, թե առաջարկում եմ, ես համոզված եմ, այդպես էլ կլինի, նա կգա այդ եզրահանգման, ամբողջ խնդիրը կայանում է նրանում, որ մինչև այդ եզրահանգման գալը
անդառնալի կորուստներ չկրի Հայաստանի Հանրապետությունը, անդառնալի վտանգավոր զարգացումների հորձանուտում չհայտնվի Արցախի Հանրապետությունը։ Խնդիրը դա է, նա սպառել է իրեն։ Շատ լավ, դուք հիմա ինչ եք անում, հնարավոր է, որ այլևս նորից ակտիվ քաղաքականություն վերադառնա, հրապարակային, չգիտեմ, ելույթներ լինի։ Հարգելի Անժելա, ուրեմն եւ ընդհանրապես բացի ես ասեցիք ստեղծագործում եք, ուրիշ դա չի, ստեղծագործություն չի, դա մեր իրավիճակի ռենգենն է, ռենգենն է, ուրիշ շարունակելու եք այս գործը, թե հնարավոր է առավել հրապարակային 2.5 տարի ընդմիջումից հետո կանչեցիք, լավ, վերջում թողեցիք խոսամ, Անժելա ջան, հələ չթողեցի, հա պարոն ջան, բայց իհարկե չթողեցիք, այնքան բան կա ասելու, իսկ ամեն իմ ասածս հավատացնում եմ ձեզ, ասացի ստերն եմ, ամեն ասածս դատավճիր է գործող իշխանություններին, խոսքը գործադիրի մասին է, հավատացնում եմ ձեզ, որտեղ այնքան բաներ կան, որ ես ձեռնպա եմ մնում հրապարակային օրեն ասել, որտեղ դա զենք կդառնա ադրբեջանցիների ձեռքում։ Շատ լավ, այսինքն եթե ձեր գրքերը ժամանակի նախկին իշխանությունները կարդան, մի քիչ խելք հավաքեին, իշխանությունը չէին ազնի, հիմա դուք խորհուրդ եք տալիս, որ այսօրվա իշխանությունները լավ էլ խելոք էին, ամբողջ խնդիրը նա է, որ հավանաբար ստեղծված աշխարհակաղակական վիճակում եւ Արցախի շուրջ ընթացող զարգացումների պայմաններում Սերժ Սարգսյանը ընտրեց ամենաօպտիմալ որոշումը։ Շատ լավ, ես հույս ունեմ, որ մենք իսկապես ասելիքը ոնց որ թե շատ-շատ էր, կուտակումները շատ էին, առաջիկայում կհանդիպենք, ավելի մանավասենք խոսենք, շնորհակալ եմ, պարոն Գեղանյան, որ ընդունեցիք, շնորհակալություն։